արել, այդ աղմուկը դուք եք բարձրացրել, շոուն դուք եք սարքել, պարոն Մինասյան։ Մարդիկ գնացել էին, որպեսզի սիրուն, հանգիստ ձերբակալեին ինչ-որ մեկի, ով որոշել էր, որ պետքա 4 միլիոն դրամի կաշառք լափեր։ Սիրուն իրանց ծառայողական պարտականությունների շրջանակներում։ Ընդամենը գնացել էին, խուզարկություն էին անելու եւ ձերբակալ են, բայց չէ։ Օй, հասեք, բռնաճնշում ա, քաղբանտարկյալ ա, Վարդանիկը քաղբանտարկյալ ա։ Այդ տենց դեմքի արտահայտությամբ են լայվերն էլ նայում եմ, մինչեւ հիմա բան չեմ անում, էլի այդ շատ հետաքրքիր լայվեր էին ստացել ընդդիմադիր լրատվականները, պարոն Մինասյան, ու դրա արդյունքում բան եք անում, ասում եք շոու եք սարքում, մենք ենք սարքում, դուք եք շոու սարքում։ Ինչքան կոռուպցիոներ, մարդասպան, տանձ, խնձոր, մանդարին, ինչքան տես կիսակրիմինալ դեմք կա, տանում եք, սարքում եք, բերում ա տենց, մարդը հասկանում է, ինչ որ մի ձևից ինֆորմացիա ստանում, որ իրա գործերը հեսա ինչ որ մի փուլ առաջ են գնալու, ակտիվ քաղաքականություն ա մտնում, մեկ էլ ինչ որ մի հատ տենց հերթական կոռուպցիոներ, ասենք, մելկի, էլի, մելկի, էլի ձեր աշխատանքային լեզվով ասած, մելկի կոռուպցիոների բռնում են, օй, սա քաղաքական հետապնդում է, կներեք, էլի, ժողովուրդ։